Ամաս այնքան լավն է, որ քննիչը հարցրը ադնա կլասնիկով ա գրում։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ բռնելուց առաջ զանգում հարցնում են հիմի հարմար, հա գանք։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ արևանների վրա գրել էի, միտքը 5 գնահատեցին, ուղագրությունը 4։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ հարցրին դու ես գողացե, ասացի հա, առանցի մտածի կարողա դու ես, ընկեր ջան։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ անգլերեն են վիրավորում, որ չնեղվես։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ էլեկտրաշոկը զարժիգալքի մեջ են ճպտիկով են տալի։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ գնում ենք Ռուսաստան, բանալիները թողում ենք թաղայինի մոտ, որ գա ծաղիկները ջրի։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ քննիչը հարցերը մի օր շուտ է տալի, որ հասցնենք պարապենք։ Մեր քաղմասը այնքան լավն է, որ պոշկեքիդ կատակով են խ